Լևոն Արոնյանը երկարատև դադարից հետո վերջապես նորից հայտնվեց աշխարհի լավագույն շախմատիստների դասակարգման լավագույն քառյակում։ Վերջի շրջանում Արոնյանն անընդհատ ոչ ոքի պարտիաներ էր խաղում եւ այս հաղթանակը իսկապես անակնկալ էր։ Ինչն էր իրականում հայ շախմատիստի պասիվության ու հանկարծակի կայծակնային վերադարձի պատճառը։ Գրիգոր Ավետիսյանը ներկայացնում է պատմություն այն մասին, թե ինչպես վազքը Արոնյանին օգնեց շախմատում վերագտնել իր ուժերը։ Lion is back, այսպես գրեց մարզական մամուլը Լևոն Արոնյանի հաղթանակից հետո։ Նորվեգիայի շախմատային սուպերմրցաշարում հայ գրոսմայստերը հաղթեց մյուս ֆավորիտներին։ Սերգեյ Կարյակինին, Վլադիմիր Կրամնիկին դասագրքային հաղթանակ տարավ աշխարհի գործող չեմպիոն Մագնուս Կարլսենի նկատմամբ ու դարձավ չեմպիոն։ Փորձագետների պնդմամբ այդպիսի տրիումֆն անսպասելի էր Արոնյանից, որի խաղը վերջին շրջանում այնքան էլ կայուն չէր։ Վազում ենք մինչև 40 մետրի արագությամբ, որից հետո դանդաղիչն ենք նատում ենք անում, Ահա հաղթանակի նախապատմությունը ատլետիկայի մարզիչ, որն Արոնյանին օգնեց հաղթել Նորվեգիայի շախմատային սուպերմրցաշարում։ Նախքան Նորվեգ չեսը Արոնյանը դիմել էր այս մասնագետին, հարկավոր էր հաղթահարել ֆիզիկական խնդիրները, թուլությունը։ Լևոն Արոնյանն եկավ իմ մոտ, խնդիրն էր, որ ինքը հոգնում էր, շատ էր հոգնում։ Ծանր խաղերի ժամանակ իր մոտ շախմատի ֆիգուրաներն երևում են մի մետրից ավելի բարձր են դառնում։ Մարզչի առջև խնդիր կար Արոնյանի մոտ անցկացնել հիպոքսիան։ Հիպոքսիան թթվածնաքաղթն է, թթվածնի պարունակության մակարդակի իջեցումը մարդու հյուսվածքներում։ Սա շախմատիստի ու մարզիչ Վահան Նիկոլյանի գլխավոր խնդիրն էր։ Շաբաթը 5 օր գալիս էր պարապ, մենք այնել լավ պարապմունքներ էր, ծանր պարապմունքներ էր գնում ինքը։ Այդպես աշխատեցին 3 ամիս, հատուկ ծրագրով, վարժություններով ու նպատակով։ Մրցաշարը մեկնարկեց, մի քանի պարտիա հետո մարզիչը տարբերությունը նկատել էր։ Չէր օգնում եւ ավելի ինքը ագրեսիվ էր խաղում։ Նիկոլյանը շախմատիստի մոտ ֆիզիկական թուլությունը նկատել էր հենց սկզբում, հարկավոր էր աստիճանաբար լրացնել բացը, այլապես մարզումները հակառակ էֆեկտ կտային։ Հիմնականում մարզվել են ծիծեռնակաբերդի բարձունքում։ Լանդշաֆտը ծիծեռնակաբերդի շատ լավն է, վայրեջք, վերելք, իրավիճակը շատ թույլ էր, որ եկավ, ինքը ֆիզիկական փաստորեն չէր արել։ Նորվեգ չեսում Արոնյանը ոչ մի պարտություն չկրեց, 6 միավորով գրավեց առաջին հորիզոնականը։ Այս հաղթանակի շնորհիվ Արոնյանը վերադարձավ գրոսմայստերների 2800-ի էլիտար ակում։ Ֆիդեի աղյուսակում այժմ 4-րդն է։ Հաղթանակից հետո Արոնյանը չթաքցրեց, հատուկ էր պատրաստվել այս մրցաշարին։ Վերջին 2 ամսում ինչ եք փոխել ձեր օրակարգում, գուցե ձեզ ինչ-որ բան օգնել է հաջողության հասնելու հարցում։ Այո, ես սկսեցի կենտրոնանալ շախմատից դուրս բաների վրա։ Օրինակ, Զվարճացել եմ ընկերներիս հետ և զբաղվել եմ սպորտով, հիմնականում դրանք են օգնել։ Հաղթանակից հետո մարզիչը մեկ անգամ է զրուցել Արոնյանի հետ, հեռախոսով։ Շնորհավորել է ու հիմա ծրագրում է շախմատիստի հետ մարզումային հաջորդ ծրագրերը։ Ինքը շատ զարգացած մարդ է, իր հետ շատ հետաքրքիր աշխատել, շատ հետաքրքիր։ Արոնյանը Հայաստան կգա հուլիսի 15-ին, գուցե օդանավակայանից միանգամից մարզչի մոտ շամպայնով հաղթանակը նշելու։ Ասում եմ, ես չգիտեմ դու ոնց իմ համար ասում էլի, բայց ես քեզանից չեմ կողմել։ Այդ իր խոսքերն եմ ասում։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, Post Factum։